նախագիծը, որից հետո պեկի կողմից կիրականացվի Ես ինչ ձայնը, ինչ-որ մեկը օնլայն է գործակալ քաղաքական նայում։ Շատ բարեկեք, շարունակենք։ Պետի կողմից կիրականացվի վերջնական ստուգումը, որից հետո արդեն կտանենք լուծարման գործընթացը ավարտման փուլ։ Հաշվի առնելով, որ գործընթացը մի քիչ երկարատևեք, խնդրեի զեկուցման ժամկետը առնվազն երկշաբաթյա գրանցվի։ Շատ բարի, երկշաբաթյա ժամկետով երկարաձգենք, նաև ինձ տեղեկանք ներկայացրեք այն մյուս կանաչապատման ՓԲ-ների մասով, ինչ որտեղ ենք հասել, բացի ես։